araç atla diye bir şey diye ya tarih ne gibi olur bir şekilde. Mesela ya bazen bir adam saçını ödüle tamamen çok olur mesela aslen post baktı. Hasta çan. Ya aha mele bu yine tamamen şu yerine hasta kalmış oluyor. Hasta çan. Bayt antunum et bu gibi çok hasta kalmış olan hasta kalmış daha hasta oluyor. Ay parti kunek bu. Da bozbez mandalar dinet olur. Bozbez la kadar verdim. Afet yapar bozun canı tümüne var. Askatın. Du. Ama parti kendiren ve bu ne zek arandın parti kadı arandın tesa gelir. Անդարման նույն հարցին կարող որ ես ին պատասխանս վերցան ստացա մանկաբարձ գինեկոլոգ լինելով կոնկրետ ուք ասում եք կան վիճակներ եւ այլն այդ մասնագետը ձերբաբանը կոնկրետ հետ է դատարանում որ նույնիսկ այդ նախանշանները այդ անալիզների պատասխանները կարող են անգամ վկայել հեպատիտի մասին դուք ի՞նչն է ձեզ մանկաբարձ գինեկոլոգ ոչ լիարժեքաբան լինելով հանդեր ձեր մոտ կասկած հարուցել հեպատիտի կոնկրետ հեպատիտի եւ ոչ ուրիշ կոնկրետ պրեգլանցիայի առաջացման մասին ինչն է ձեր հասկանալը Եթե մաշան այդ քրեական գործում մենք ունենք երկու տեղեկանքներ որոնք մեծացվել են դատարանում մասնավորապես տեղեկանքները տրվել է շնգավի աշխատան կենտրոնի կողմից Մերի Մարկարյանի վիճակի վերաբերյալ մասնավորապես դա 2015 թվականի ապրիլի 8-ին դրված տեղեկանքն է եւ 2015 թվականի փետրվարի 29-ին եթե հաստատեք ինչի մասին է հարցը շարունակեմ եթե ոչ ավելի Գործում կա տեղեկանք, ես